Մենք նոր նիստի ընթացքում քննարկում էինք Եվրոմիության կողմից Հայաստանի տրամադրվող 17-20 թվականների համար շուրջ 76 միլիոն եվրոյի դրամաշնորի բաշխումը եւ բաղադրիչները։ Խոսքը գնում է Հայաստանում իրականացվող ամենատարբեր բարեփոխումներին, սկսած տրանսպորտայինից, մինչև մարդու իրավունքներ, մինչև լավ կառավարում, մինչև տնտեսական եւ բյուջետային վարկերի տրամադրում, այսինքն սա բավականին լայն է եւ ես հասկանում եմ բոլորին հետաքրքրում է, թե կոնկրետ քաղաքացու համար 176 միլիոն եվրոյի 4 տարվա ընթացքում օգտագործումը ինչ դրական փոփոխություն կտա, ինձ թվում է պետք է սպասել եւ դա ընթացող գործընթաց է, այսինքն հնարավոր չէ գնահատել կոնկրետ ուղղությունը։ Հայկական կողմի կարծիքով ուշանում է ԵՄ երկրների կողմից համաձայնագրի վավերացման ընթացը, եւ արդյոք կան ինչ որ երկրներ կոնկրետ, որոնք չգիտեմ կարող են խոչընդոտել գործընթացը։ Մենք նման ուղերձներ, նման մեսիջներ, այսպես կոչված, չունենք եւ մենք լիահույս ենք, որ հնարավորին արագ բոլոր անդամ երկրները դա կվավերացնեն։ 2018 թվականի փոփոխությունը հա չի նպաստել, որ եվրոպական երկրները այսպես ասած գործընթացի ինչ որ չափով արագացնեն։ Ավելին ավելին դիմաց սկզբունքը միշտ գործել եւ կարծում եմ սանցիա տնօրինը նույնպես գործելու է։ Ինչ վերաբերում է երկում տեղանած փոփոխություններին, հավատացեք, որ արտաքին գործերի նախարարությունը չէ, որ պիտի գնահատական տա։ Սա եվրոպական մեր գործընկերները պիտի տան եւ կարծում եմ իրենք արդեն հնչեցրել են։ Եվ ես հույսով եմ, որ այն հնարավորություն կտա ավելի արագացնել վավերացման գործընթացը, որ ինչպես իշքան հասկացա հարցը հենց վավերացման գործընթացի արագացմանը արդյոք օրերով կտալիս է մի փոքրնի, թե ոչ, ես կարծում եմ, որ այո։ Անփոխնապար 2018 թվականի համար ինչ գումարների մասին է խոսքը, դուք 176 միլիոնի մասին եք ասում, դա 4 տարվա կտրվածքով այս տարի։ 2018 թվականի համար նախատեսված է 36 միլիոն եվրո, եւ հնարավորություն կա, ինչպես նշեցի, ավելին դիմաց սկզբունքի կիրառման արդյունքում այդ գումարն ավելացնել։ Ինչ պիտի անի Հայաստանը գումար, ավելի գումար ստանալու համար։ Գիտեք, մենք ունենք մի շարք հանձնառություններ, մարդու իրավունքներ, բարեփոխումներ տարբեր բնակավարներում, ինձ թվում է այս ուղղությունները, եթե մենք կոնկրետ եւ հստակ քայլեր կիրառենք, մենք կարող ենք ակնկալել, որ ավելին դիմաց սկզբունքը կիրառվի եւ միգուցե ֆինանսավորումը կարող։ Վիզաների ազատականացման հարցը ամենահետաքրքրողներից մեկն է։ Գործընթացը, բանակցությունները երբ են մեկնարկելու եւ ավարտը երբ է նախատեսվում։ Տեսեք, վիզաների վերաբերյալ երկխոսությունը սկսվել է 14 թվականից։ Մեկնարկը հիմնականում պայմանավորված է անդամ երկրների դիրքորոշումից։ Ես զերծ կմնամ նշելու անդամ երկրներին, որովհետև այստեղ խոսքը նաև անվտանգության մասին է, սոցիալական ապահովության, Հայաստանի կողմից իր քաղաքացիներին, որոնք գտնվում են անօրինական Եվրոմիության անդամ երկրներում, ընդունելու պատրաստականության եւ կարողության, տեղեկատվության փոխանակության եւ այլն եւ այլն։ Այսինքն սրանք հարցեր են, որոնք որ ամեն առանձին երկրի համար խնդիր են։ Խնդիր նաև Հայաստանի համար, որովհետև այդ երկրում հարաբերությունը դա քննարկման առարկա է դառնում։ Կարող եմ վստահեցնել, որ արտգործնախարարության օրակարգում է այս հարցը եւ չկա որևէ հանդիպում Եվրոմիության պատասխանատուների հետ, որտեղ այս հարցը չի բարձրացվել եւ չի կարեւորվել։ Ես հասկանում եմ, Հայաստանի քաղաքացի համար շատ որոշակի խնդիրներ առաջանում են մուտքի արտադրել ստանալու հետ կապված, եւ սրան է միտված մեր աշխատանքը։ Իսկ Կոհենց հետ Շկոհեն, որ դուք խոսում եք, արձագանքն ինչպիսին է։ Ես նշեցի, որ բավական խնդիրներ կան, որ պետք է կանոնակարգեն մինչ նման փաստաթղթի ստորագրումը եւ կիրառումը։ Դժգոհություն միջ բան կատեգորիա, գիտեք, դժգոհ, գոհ, սանք բանակցություններ են, բանակցության ընթացքում, եթե ամիշտ նորմալն է, բանակցություն չեն լինի, այսպես ասեմ։ Իսկ Նախիջևանի ուղղությամբ արտաքին գործերի նախարարությունը ինչ մտահոգություններ ունի, որևէ հայտարարություն սպասենք, թե չսպասենք, որովհետև Նախիջևանի ուղղությամբ խոսվում է հողային տարածքի կորուստի մասին, ավելի ճիշտ Ադրբեջանի։ Տեսեք, եթե չեք հիշում, եթե հիշում եք, արտաքին գործերի նախարար եւ պաշտպանության նախարարը մինչ Լեռնային Ղարաբաղը մեկնել այցելեցին Նախիջևանի առաջնագիծ, տեղում ծանոթանալով իրավիճակին,
այս պահին այն տեղեկատվությունը, որ տրամադրել է պաշտպանության նախարարությունը, իրենց ավել ոչինչին չեմ կարող ավելացնել։ Հնարավոր է ինչ-որ ագրեսիա դեպքում, ասենք ՀԱՊԿ-ին դիմի Հայաստանը, քանի որ այս դեպքում Հայաստանի սահմաններին է հարցվել։ Տեսեք, ՀԱՊԿ-ի դեպքում մենք ունենք հստակ պայմանագիր և հստակ պարտավորություններ, պարտականություններ։ Թեորետիկ խոսել մի դեպքի մասին ես կդժվարանամ, բայց կա պայմանագիր կամ պայմանագրի կետեր, պետք է կիրառվեն։